Փողն արթնացնելուց առաջ պետք է հիշել, այն կարող է ծառայել ձեզ, կարող է եւ ուտել։ Հաղորդում ռիսկի, շահույթի ու միլիարդների մասին։ Հարթում փողեր Նորայր Մովսիսյանի եւ Սաթեն Միքայելյանի հետ։ Երբ փողն է աշխատում ձեզ համար, այլ ոչ թե դուք փողի։ Աշխարհում փողի պակաս չկա, կա դրա ճիշտ առաջարկի պակաս։ Հայաստանում այդ առաջարկի մենաշնորհային տարբերակ են դարձել վարկերը, որոնք չափազանց թանկ են հայ գործարարի համար։ Վարկ ստանալու մեխանիզմը հետևյալն է. գործարարը պետք է ապացուցի, որ չունի փողի կարիք, որպեսզի նրան փող տան։ Աբսուրդային տոկոսադրույքներն ու պայմանները բանկ-գործարար հարաբերությունը դարձրել են ոչ թե գործընկերային, այլ տեր ու ծառա սկզբունքով։ Արթուն փողերի այս թողարկմանը Նորայր Մովսիսյանի հետ խոսել ենք այն մասին, թե ինչու ենք մենք նախընտրում այդքան թանկ վարկային փողերը, չմտածելով անգամ այլ ընտրանք գտնել մասին։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Արթուն փողեր հաղորդաշարը, բարև ձեզ, ես Սաթեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի տրեյդեր Նորայր Մովսիսյանի հետ, ողջույն Նորայր։ Ողջույն։ Եվ այսպես խոսելու ենք այսօր վարկերից։ Թերևս առաջինը բացասական էմոցիաներ են գալիս, կարծում հաղորդման ընթացքում կպարզենք, թե ինչու է այդպես ստացվել, որ երբ ասում ենք վարկ, միանգամից պատկերացնում ենք, ուղիղ կապ ենք տեսնում սնանկության հետ ու նաև այսպես մեծ պարտքերի։ Վարկերի մասին, ինչպիսին իրենք պետք է լինեին, որպեսզի լիներ տնտեսության զարգացում եւ ինչպիսին են իրականում։ Թերևս սկսենք Հայաստանից, հետո նաև ես քեզ կխնդրեմ միջազգային փորձը օրինակ բերել, հասկանալու համար արդյոք այդտեղ կան սովորելու տեղեր։ Հայաստանում թերևս թիվ 1 խնդիրը, որ ասում ենք, դա այն է, որ տպավորությունը ոնց է ստեղծվում։ Մարդ բիզնեսմեն է, եթե բիզնես վարկերից խոսենք, հա, սպառողական եւ մնացածը դնենք մի կողմ։ Ոնց որ բիզնեսմենի համար մեծ խնդիր է ստեղծված ինչ մասով։ Մարդը պետք է ապացուցի, որ ինքը ունի փող, որպեսզի իրեն տան փող։ Այսինքն դա շատ կարճ ձևակերպում, այդպես է ստացվում։ Հազար ու մի ինչ որ փաստաթղթեր եւ այլն, հազար տեսակ երաշխավորող գույք ու այն էլ այդքան բարձր տոկոսադրույքով վարկերի համար։ Արդյոք սա այն միակ խնդիրն է, հիմնական խնդիրն է վարկերի մասով Հայաստանում եւ ինչ խնդիրներ դու այդտեղ տեսնում։ Շնորհակալություն։ Ես նաև կուզեմ ավելացնեմ, որ կխոսենք այսօր նաև վարկերի եւ դրանց տրամադրման մասին, նաև ֆինանսական շուկաներում եւ այնտեղ իրականացվող գործունեության համատեքստում, որովհետեւ այնտեղ նույնպես վարկավորումը մասնակիցների, շուկայի մասնակիցների բավական տարածված է եւ հատկապես շատ կարճաժամկետ, բայց նաև շատ մեծ վարկերի մասին է։ Դարձյալ բանկերն են տալիս, թե չէ, տալիս են դրանք շուկայական կազմակերպությունները, բրոքերները կամ այլ կազմակերպությունները, ովքեր սպասարկում են այդպիսով եւ համապատասխան գումարային հոսք են ապահովում դեպի շուկա իրենց մասնակիցների, հաճախորդների միջոցով, այսպես։ Եվ ըստ էության բանաձևը նույնն է, այսպես մի անգամից ասեմ, որ վարկերի եւ հատկապես բիզնես վարկերի էությունն է եւ նպատակը հենց այն է, որ բանկերը եւ պետությունը նաեւ գումար է ուղղում դեպի տնտեսություն համապատասխան ճյուղեր։ Բնականաբար կատարվում են հաշվարկներ, ընտրվում են գերակա ճյուղեր, որոշվում է քանակներ, թե որ ուղղության վրա ինչ ծավալի գումարներ պիտի ուղղվի եւ բանկերի միջոցով, վարկերի միջոցով այդ գումարները ուղղվում են կամ պիտի որ ուղղվեն եւ դրանք պիտի որ տնտեսության համապատասխան ճյուղում այն սպասելի ցուցանիշները բերեն, որոնք որի համար որ այդ ամբողջ սիստեման կառուցված էր։ Այստեղ իհարկե, եթե խոսենք Հայաստանի մասին, մենք ունենք թիվ 1 խնդիր, դա վարկերի տոկոսադրույքներն են եւ դրանց սպասարկման վճարները, որոնք ըստ էության նորից տոկոսադրույք են դառնում վճարողի համար, վարկ վերցնողի համար։ Այսինքն նրա համար դա ծախս է։ Դրանք Հայաստանում բավական բարձր են եւ մի հետաքրքիր էսպիսի հակասություն կա։ Երբեմն բիզնեսի որոշակի ճյուղերի կամ որոշակի տեսակի գործունեության համար Հայաստանում վերցնում են վարկեր եւ ներդնում որևէ կոնկրետ գործունեության ուղղության մեջ, որի եկամտաբերությունը ավելի մեծ չի, քան այդ վարկի տոկոսադրույքը տարեկան հաշվարկով։ Եթե չասեմ, երբեմն ավելի փոքր է լինում։ Լավագույն դեպքում 0-ական է դուրս գալու։ Այո, ու քանի որ պետք է հաշվի առնել ռիսկեր, պետք է հաշվի առնել ֆորս մաժորներ եւ այլն, այսինքն այստեղ եկամտաբերության, սպասող եկամտաբերության եւ վարկի տոկոսադրույքի այդ համեմատությունը կամ համադրությունը պիտի այնքան էական լինի, որ դու այդ ամեն ինչը հաշվի առնելով իմանաս, որ դու կարողանալու ես այդ վարկը գոնե մարես, եթե գործերը չգնան այնպես, ինչպես նախատեսված էր, որ գնան։ Եվ երկրորդ, նաև որը նույնպես խանգարում է, կամ խնդիր է կամ նաև հակասություն է չգրված ինչ որ օրենքների շրջանակներում է ու Հայաստանում գրված, որ երբեմն այդ բիզնես վարկերի համար դու ստիպված ես լինում
թողնես որպես գրավ դնես նաև քո ունեցած որևէ գույք եւ փաստորեն այդ բիզնեսը, որը այդքան էլ եկամտաբեր չի, որի համար դու բարձր տոկոսադրույքով թանկ փող ես, այսպես ասած, ներգրավել, ոչ միայն չի կարողանալու սպասարկի քո վարկը, այլ նաև դու ռիսկի տակ ես դնում այն գույքը, որի համար որ բան է իրարել, այսինքն այստեղ միշտ ինձ մոտ այդ հարցը առաջանում է, ինչու են մարդիկ օրինակ որոշում այդպիսի վարկը վերցնեն եւ դնեն գործարքի համապատասխան գործունեության մեջ, եթե ասենք կարելի էր ուղղակի այդ գույքի վաճառքից կամ այդ գույքով իրականացվող մեկ այլ գործարքի շնորհիվ ավելի էժան ձևով փող ներգրավել, քան այն ինչ որ կա, որովհետև մենք հիշենք, որ ենթադրենք 15% սանոց վարկի համար այդ բիզնեսը պետք է ապահովի տարեկան կտրվածքով 15% եկամտաբերություն, բայց դու վճարելու ես այդ 1 տարվա ընթացքում ոչ միայն այդ տոկոսները, այսինքն այն տոկոսադրույքը, որը գալիս է քո վարկի վրա եւ որն էլ քո բիզնեսի եկամուտն է, այլ նաև մայր գումարը։ Այսինքն այստեղ քո ելքերը, այսպես ասած, ավելի շատանում են, հետեւաբար ռիսկը այդ վարկի մեծանում է եւ այդտեղ մենք այսօր ունենք մի իրավիճակ, որ գործարարների ճնշող մեծամասնությունը, խոսքը հատկապես փոքր միջին խավի վերաբերում, որտեղ գաղտնիք չի, որ մեծ խոշոր բիզնեսը վարկի այլ տեսակի պայմաններ ունի Հայաստանում։ Եվ միգուցե ոչ միայն Հայաստանում, բայց փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչները փաստորեն այդ խնդիրը ունենում են եւ դա չեմ չափազանցացնի, եթե ասեմ համատարած է այդ վարկերի հետ ունեցած խնդիրը։ Առավել ցայտուն այդ ամեն ինչը երևում է իհարկե գյուղատնտեսության ոլորտում, որովհետև այնտեղ նույնպես բարձր տոկոսադրույքներ կան, իսկ գյուղատնտեսությունը գիտենք ինչպիսի ռիսկային բարձր մակարդակ ունեցող գործունեության ոլորտ է եւ հետեւաբար լինում են այդ շեղումներ եւ ունենում են խնդիրներ, այն ինչի մասին ամեն օր խոսում է, այսինքն մարդիկ իրենց գյուղատնտեսության ոլորտում իրականացող գործունեության համար ստացած վարկերի դիմաց կորցնում են ամեն ինչ եւ ի վերջո լքում են Հայաստանի Հանրապետությունը։ Այս առումով իհարկե այդ գլխավոր տարբերությունը, եթե առավել զարգացած երկրների հետ համեմատենք, դա հենց տոկոսադրույքն է։ Եվ այնպես չի, որ մեր բանկերը այդպես շատ թանկ փող են ներգրավում եւ դրա համար ստիպված են լինում շատ թանկ տոկոսադրույքներ տան, այստեղ մոտեցումների հարց է եւ նաեւ պետության կողմից որդեգրված քաղաքականության հարց է, որը ես կարծում եմ, որ պետք է վերանայվի, որովհետեւ այդ տոկոսադրույքները բանկերը իրենք չեն որոշում։ Դա ըստ էության կանոնակարգվում է կենտրոնական մեր երկրի դեպքում կենտրոնական բանկի կողմից։ Այսինքն մեր բանկերը ավելի էժան փողեր են ներգրավում, օրինակ մեզ միշտ համոզում են, որ չէ, այդպես չի։ Չէ, բնականաբար դե համարժեքության տարբեր չափանիշներ կան, այսինքն եթե բանկը ունենա ենթադրենք 100% եկամտաբերություն, դա էլ կարելի է համարել համարժեք, կախված նրանց բիզնես պլանի, եթե ունենա 30% եկամտաբերություն, դա նույնպես համարժեք է ըստ իրենց բիզնես պլանի, այսինքն այդ համարժեք բառը դա շատ հարաբերական բառ է, կախված թե ում համար որն է համարժեք, որովհետև մի դեպքում եւ նույնպես գործարարության տարբեր ճյուղերում միտեղ եթե 15% եկամտաբերությունն է համարժեք ըստ այդ գործունեության, մյուս ոլորտում 100% եկամտաբերությունը նույնիսկ կարող է քիչ համարվել, ոչ համարժեք համարվել։ Այսինքն այստեղ վիճելի բան կա։ Եվ ամենակարևորը, որովհետև տեսեք, մենք ունենք ոչ փոքր ծավալի վարկային պորտֆելներ մեր առևտրային բանկերի կողմից եւ դրա գովազդների պակաս մենք չունենք, առաջարկները կան, վերցնողների պակաս էլ ըստ էության չկա, բայց տնտեսությունը չի զարգանում։ Այստեղ հենց այստեղ առաջինից միանգամից բացվում է այդ խնդրի այդ ակունքները։ Մեկ դրա խնդիրը տոկոսադրույքներն են, որ այդ ճյուղը այդպես էլ չի կարողանում զարգանալ այդ վարկերի, այդ տոկոսադրույքով վարկերի տակ, եւ երկրորդ նշանակում է, որ այստեղ նույնպես կան կոռուպցիոն դրսևորումներ, այսինքն ամեն մեկը, այսինքն այն պայմանները, որոնք գործում են վարկերի համար, բոլորի համար չեն։ Եվ դա իր հետ բերում է համապատասխան ստվերային գործարքներ, դա իր հետ բերում է համապատասխան ստվերային գործարքներ արդեն տվյալ գործունեության տվյալ ոլորտում, ինչն էլ ենթադրում է, որ ցուցանիշները համապատասխանաբար չեն գա եւ չեն գրանցվի տնտեսությունում որպես տվյալ ճյուղի աճ։
Բայց սա մի քիչ այդ վատ կողմից, բայց լավ կողմում իհարկե վարկերի արկայությունը առհասարակ եւ այդ գործունեության այդ տեսակը դրանք շատ լավ գործիք են հենց տնտեսությունները ակտիվացնելու եւ ըստ էության դրա համար էլ դրանք ստեղծվել են։ Եվ եթե մենք կարողանանք այդ ամեն ինչը շատ ճիշտ կանոնակարգենք, փողի պակաս աշխարհում ընդհանրապես չկա, կա առաջարկի պակաս։ Այսինքն այդ փողին ուղղված առաջարկի պակաս փողը կա բավական էժան տոկոսազույգներով համապատասխան կազմակերպությունները շատ լավ կարողանում են ներգրավել։ Այդտեղ մեծ հաշվով, եթե դու պատասխանատու կազմակերպություն ես, դու դիապետում ես դրա կառավարմանը, եթե դու կարողանում ես ներկայացնել ինչպես ես ռիսկերը եւ այլն կառավարելու, այդ խնդիրը չկա։ Եվ երրորդ խնդիրը այստեղ ես ոնց հասկացա լավ բաներից մյուս հատվածում կխոսենք մեր հաղորդման։ Երրորդ խնդիրը հենց այդ ինչպես են տրամադրվում վարկերը եւ ինչեր են դրա համար պետք։ Տեսեք, մեր երկրում, այո, դուք լավ ասեցիք, ճիշտ ասեցիք, ֆինանսավորվում է քո ունեցվածքը։ Այսինքն, եթե դու ունես այսքան փող, դու ունես այսքան գույք, ունես այսքան տարվա աշխատած բիզնես, ահա, քեզ կֆինանսավորենք, բայց առավել ժամանակակից մոդելներում բիզնեսի վարկավորում են քո գաղափարը եւ վարկավորում են քո այն տեսլականը եւ այն արդյունքները, որոնք դու կկարողանաս ստանալ գործունեության այդ ոլորտում եւ վարկավորում են քո պոտենցիալը։ Եվ այդտեղ եւ քանի որ այդ ամեն ինչը ներկայացնելու համար դու պիտի պրոֆեսիոնալ լինես կամ գոնե պրոֆեսիոնալների ծառայություններից պիտի օգտվես, իսկ որոնք էլ իրենց հերթին բավական թանկ են, կամ դա ներգրավում է վարկի գումարի մեջ, որպես առանձին ծառայություն եւ ծախս, կամ այդպիսի ծառայություններ մատուցում են բանկերը, որովհետեւ նրանց հետաքրքիր է, որ գումարը ուղղեն միտեղ, որը լինելու է եկամտաբեր, եւ նրանց հետաքրքիր է, որ կամ կան առանձին պորտֆելներ, որոնք ուղղված են հենց նորարարական բիզնեսի կամ նոր առաջարկների համար, կամ նոր սկսվող բիզնեսների համար։ Եվ այստեղ մի հսկայական աշխատանք գործունեության մեջ բանկը կամ բանկի հետ գործընկեր կազմակերպությունը վերցնում է իր վրա։ Ինչը օգնում է նաև տվյալ գործարարին, որ նա կյանքի կոչի։ Դու թերևս խոսում ես այն մոդելի մասին, որ բանկը գործարարին պետք է գործընկեր լինի, առաջարկում այդ մասին խոսենք երկրորդ հատվածին հաղորդման, որովհետև շատ կարևոր թեմա է։ Հիմա լուրեր լսելու ժամն է, կշարունակենք մի քանի րոպեից եւ մեր ռադիո դիտողներին ասեմ, որ հաղորդման հաջորդ հատվածների ակտիվ հղումը այս տեսանյութի ներքևի մասում է։